da dove cade quella via, s'acchiappa tutto con la sua manaccia, manco la vita mia dice che è mia, distruggila Gesù, sta mala razza, distruggila Gesù. What do you want? Sponsor! Red Velvet Cake! I've got me the stella di Nalu. Drama direzione. Woo! Sponsor! Rash! Uso mai su Vacanzas. Che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. Sponsor! Ti lamenti, ma che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. Ti lamenti, ma che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. Ti lamenti, ma che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. E Cristo gli ha risposto dalla croce, forse se sono spezzate ste tue braccia, il cuore Did you rush to the sign? Zaten ketta kafasından koçan ketta. che fino fa questo messia. Imatets modaya. Live na meluchi khosala kan rating masi. Taknu men tordri etevu. Yes torteta on taknu. Marka coronavirus di hetem na taknu. Taknu ni Nikoljan. Yes mer baki lava kun hala mula khagat sogna mer. Gosh men hala mula sa. Brnotsi pachtvoci param geran verov kailel. Va? Nestarani verov Bruce Lee pes perez tvatkel. Ragat kitkhpel. Իմ ես այդ կոյնակին եմ հետևում, իմ համար պրոստը կուխյայում տորջ եմ սարքում կյանք, բա, ալաբր! Te lamenti, ma che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. Te lamenti, ma che te lamenti, bastone e tira fuori i denti. Te lamenti, ma che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. Te lamenti, ma che te lamenti, piglia sto bastone e tira fuori i denti. Բա որ այս երկի բանաստեղծությունը իմանաս ինչեր ասում ես դյադի, ինչեր է երգում, բա որ իմանաս, մի հատ է հունարեն երգ երգենք, հունա իսպանական, ես մեկ իմ լսարանը լսել է, ոնց եք ժողովուրդ ջան, գրեք, ոնց եք, որտեղ եք, ոնց է կարանտինը ձեր երկրում, դուք լվանում եք ձեր ձեռքը, թե չէ, Caffè con leche del loco mondo. La sua Tonino. Tonino Carotone. Եմ ջանը կարան, նստած ժամանակ երաշտություն եք միասնում եք չի կարապար Arrivo. Hermosa mulata, me duele y me mata. Te quiero, te adoro. Para que no te vayas, yo canto esta canción. ¿Conoces un sitio para bailar la bachata? ¡Vamos, Tonino! ¿Te vienes conmigo? ¡Ella! Polata. No es muy buen bailar, pero así por la mañana. Maldita mulata. Me mata. Tu piel como arena volcánica. Mulata hermosa. Mira como Գրույց սուրի ագենտները, իրանց կիրակի օրերը, անցկացնում են նորցեր պատրաստելով, որպեսի ձեզ ենթարկեն մանիպուլյացիաների տակ։ antes de que te vayas, primero me voy yo.
խորհրդաները, ամեն ինչ, բայց խորհրդանշական է։ Դուք կարող եք տեսնել, որ ես գրուի ագենտ եմ, որտեղ այս տորթը կարմիր է, հասկանում եք։ Ոնց որ խորհրդային միության դրոշը, այդտեղից ենք մենք հասկանում։ Ես այս տորթով հիմա իշմար եմ ուղարկում մնացած սաղ գրուշնիկներին։ Ու դրանով իրանք մանիպուլացվում են Հայաստանի իրավիճակի մասին։ Իրանք միակ հույսը ես եմ, հասկանում եք, իրակիցնից են սովորում ինչա կատարվում Հայաստանում։ Ու եթե ես այսինքն հիմա լայվ եմ անում ու կարմիր տորթն եմ միացնում, նշանակում է всё, друзья, արդեն всё, այն ժամանակն է։ Товарищи офицеры, սկսում ենք նայես դմեր անմեղագույն, հրեշտակագույն, սրբագույն թավիշի դեմ։ Թավիշը ունի հրեշտակի թևեր, բայց այս կարմիր ռուս սատանեկը գալու են թավիշի թևերը կտրել են հրեշտակային թավիշի ու սենց ասեն, որ Աննա Հակոբյանի ժպիտի քաղաքի դեմ աշխատում ամբողջ գրուն, ամբողջ ծրուն, բա, ամբողջ Մոսադը, ինքը ազնիվ ձևով է փողերը ռեկետի միջոցով ձերք բերել, բան, որտև կա տենց բան, կա ռեկետի ազնիվ միջոց, այդ ազնիվը երբ որ Ամերիկայի սրտի դավադիրներն են դրանով զբաղվում, բա, այսօր մենք ականատես եղանք մի հատ շատ հետաքրքիր երևույթի, ես միշտ եմ ասել էլի, Հայաստանում այտենց հիմիկվա քաղաքական դաշտում շատ են ամաչում խոսել սենյակում զետեղված հսկայագույն փղի մասին։ Փիղը մտել է սենյակ, փիղը կոնկրետ այնտեղ խոտմոտ աուտոմ, այնտեղ իր բանջարեղեն, իր տերևները, բամբուկի շվերը սենց եկա բոյով առած կտրտած սենց ծամում, բայց ոչ ոք դրա մասին չի խոսում։ Ուրեմն, քանի որ ես արդեն տրադիցիա է դարձել, երբ որ Նիկոլը հայվանավարի կներեք էլ ուժ բար չի գալիս մտքից, ինչ որտես լայվ էր անում, իբր թե ինքը տենց մտնում է վարչապետի դերի մեջ իր արևին, ինքը դեր է էլի, որովհետև ինքը տենց օթենտիկ վիճակներում չի կարողանում այդ ամեն ինչը իրականացնի, ու սկսում է սխալ բաներ ասել, վրից ցրել եւ այլն, կլյաուզաներ սարքել, այս անգամ կլյաուզը չարեց, բայց կոնկրետ վրից ցրում էր, էլի, իրան թվում էր, թե всё։ Ինքը այնտեղ սաղի վրա այնքան կլյաուզա է գրել, այնքան գործեր տվել Սարգսյանեյան, որ սաղ ինքը սենց օքեյ ալնելու, այնը պարզվեց, որ օքեյ չի։ Հայտնվում է Միքայել Մինասյանը իր խոհանոցից, ստեղ ես ոչ մեկի բան չեմ անում, որտեղ առաջին խոհանոցային լայվը ես եմ արել նոր տարուն կաղամբի տոլմայի սարքում, ու այսպես կաղամբի տոլմա վիճակում այս նույն կետից ես լայվ եմ միացրել ու մեկնաբանել եմ Արամ Աբրահամյանի հարցազրույցը անմեղագույն հրեշտակագույն գործունեություն ծավալած Աննա Հակոբյանի մասին, այնտեղ հարցազրույց են իրանք երկուսով անում, նոր տարուն նույնիսկ, իրանք թույլ չէին տվել, որ Ռոբերտ Քոչարյանը կալանավայրից դուրս գա, կալանքը որպես խափանար միջոց չի կիրառվի, և ինքը իր ընտանիքի հետ տոնի նոր տարին, իրանք տենց էլի, հենց էշություն էին արել, էշի տղություն էին արել, դա աչքի էր ընկել, Արամ Աբրահամյանն էլ բերել էր, որ իբր թե էլի հերթական անգամ սենյակում զետեղված փիղը այդ Ռոբերտ Քոչարյանի դեմ կատարվածն էր ու ես վստահ եմ ուրիշ բաներ էլ էր այնտեղ կատարվել, որից արդեն չեմ հիշում, որտեղ իրանք մեկ օրվա մեջ այնքան ստեր ու մուծիտներ են անում, որ էլ ասելու չի։ Համենայն դեպս, այս ևս մեկ խոհանոցային լայվ է, երևի սենց տրադիցիա կդառնանք, երբ որ մարդու կնիկ իրանցից որևէ մեկը ինտերվյու է տալիս կամ սենց լայվ է մտնում, հիմնական թեմաներից հասարակությանը շեղելու, իսկապես մանիպուլյացիայով զբաղվելու նպատակով։ Այդ ժամանակ ես սենց լայվ եմ մտնելու, խոհանոցից էլի, տիպը բան չեք անում, ախպեր, ոչ մի լուրջ թեմա չկա քննարկելու, ունես մեր համար տորթ ենք տխում, տոլմա ենք փաթթում, բան սենց վիճակներ է, էլի իբր թե։ Իրականում, այդպես չի բնականաբար, մի րոպե, ու այսօր փաստորեն Նիկոլը դուրս է գալիս իր զբոսայգուց մի հատ սենց լայվ անում, իր արևին, խոսելով ոչ թե նրա մասին, որ նախ Լավրովը, հետո Վանեցյանը, մի վարկեն մկրատը բերը, իսկ երեք Միքայել Մինասյանը փաստացիորեն հայտարարել են այն մասին, որ վարչապետը իր վարչապետ հալով զբաղված է որոշակի հանցավոր բնույթի գործունեությամբ, որի վերաբերյալ գլխավոր դատախազությունը առնվազն պետք է գործառույցի։ Ու դա չի կատարվում, չի իրականացվում։ Մենք տեսնում ենք, որ հակառակ նրան, որ օրինակ անցյալ շաբաթ այսօրը
Նիկոլը լայվ էր մտել ու ալամ աշխարհին սամասուդով էր ինքը սենց սպառնում։ Ինքը այսօր լայվ ա մտել, չի խոսում իր այտենց սամասուդ փռենք ասֆալտներին, կտրենք թաթիկները, չգիտեմ ինչեր էս կոմենկոմ։ Ուզում ա տա այսպիսի պատրանք իր զոմբո փողոցներին, իր փողոց փակիչներին ու չգիտեմ ինչիչներին, որոնց կյանքը ինքը նույնիսկ 1 մմ չի բարելավել, որի պրև թե ամեն ինչ շատ հանդարտ է իր փոքրիկ թագավորությունում, իր պետությունում, այդ որ ասում է իմ ուղերձը, իմ վարչապետությունը, իմ բանաձևը, այսօր էր ինքը տենց բանաձև էր իր արևինի հայտ բերել, հա, իր ռազմավարությունը այն մասին, թե ինչպես ենք լվանում բոլորս մեր ձեռքերը եւ այլն, այսինքն այդտեղ էլ էր սուտ խոսում, նույնիսկ սուտ պատրանք տալու համար, ուրիշ թեմայից ցրելու համար, այլ թեմայից էր խոսում եւ նույնիսկ այդ ցրող թեմայի ժամանակ ինքը ստեր էր էլի փաստորեն արտադրում բավականին արագ տեմպերով Ինքը դուրս է եկել, տորտիկս պատրաստ է, կստացի, այսենց սիրուն ինքը սենց տեսք ունի, այսենց։ Իրան թավայի մեջ է մեփել, այն թավան, որ սենց բանի ջեղոցի վրա է, այս սրանով եմ մեփել, այս թավեն է, որ եկել է, Նիկոլ, այս թավեն, թավայի մեփված սենց տորտիկա։ Ու այսենց, ինքը այսօր լայվ է մտել, ու ուզում է ցույց տա, որ ինքը մենակ չի, հետնել բերել ընդեղ զոռով նստացրել է, պրիվետներ, բարի երեկո։ Կոֆե եք ուզում, այս տորտը երևի մի 2-3 ժամից նոր ուտելու կլինի, հիմա սենց պետք է թողնենք կրանը մեջը քաշի, սիրուն սենց շերտերը փապկանան եւ այլն, երանելի իրավիճակ ստացվի, բայց խոսում ենք այն մասին, որ Նիկոլը էշություն է արել հերթական անգամ, Նիկոլը լայվ է մտնում, կողքից տնգսնում է երկու ձիկարաջա, մի հատ Տիգրան Ավինյանը տնգսնում, այն մյուս կողմից էլ ինքը դնում է բանին, Արսեն Թորոսյանին է դնում, որովհետեւ ամենուրեք լուրերը տարածվում, որ Տիգրան Ավինյանն էլ, Արսեն Թորոսյանն էլ, Արայք Միրզոյանն էլ, ինչպես երեք վկայեց իր կնոջ ուրեմն ստատուսը, Էլով, Սուրեն Պապիկյանն էլ, իրանք բոլորը ուզում են, այսպես ասած, հեռանան Նիկոլի այդ տվայտանքներից, որովհետև Նիկոլը իր հանցավոր գործունեությամբ բոլորին է դնում մեծ վտանգի տակ, այսինքն, եթե ինքը իջնում է մինչև ջրի հատակը ոչ թե որպեսի անցնի վտանգը, այլ ուղիղ գծով հայտնվելու է կամ փախուստի մեջ արտասահմանում կամ բանտախցում, մյուսներին էլ հետն է տանում, այս մյուսներն չեն ուզում գնան։ Ու այդ մասին լուրերը նիտոշտո տարածված են, ահա որ մեծ աղմկարար բաներ է կատարում, որ նույնիսկ Ալեն Սիմոնյանը այլևս չի ցանկանում իր front page-ը էլի լինի, ինքը չի ցանկանում, որպեսի ամեն անգամ Նիկոլը փորձանքի մեջ ընկնելուց Ալենը ինչ-որ տենց ապուշություն ստեղծի, խոսքի գնա Արթուր Դանիելյանի դեմքին հագնի ու չգիտեմ ինչ էշություններ անի, հապա դեկորացիային բան չեն, այս մարդիկ չեն ուզում իրա թիմում, այլևս աշխատեն, իրա թիմում կոնկրետ կոլապս է, երեք ես երեկոյան երբ որ լայվ եմ արել, ամենակիչ թվով ջղայնիկներն էին երբևիցե, այսինքն fake account-ների հարցակում չի եղել, եղել է նորմալ մարդիկ, իրական օգտատերեր եւ դիտողները, եւ կոմենտ անողները, եւ այնտեղ լայքեր ու չգիտեմ ինչ դնողները Ամեն ինչ նորմալ է եղել, ընդամենը 7 ֆեյքեր, որ եկել են տենց ջղայնիկ դնեն, կամ չեմ 2 հոգի են տենց սմայլիկ, ու մի հատ էլ յանում թե շեղող զոմբի է, իր արևին պետք է շեղեր մեզ եւ այլն, Այդպես չհասկացա, հիմա պահոկի փողն է վերջացել, ինչ է եղել, կամ ինքները տենց արտահերթ ԿՊ-ի նիստ գումարել, թե ինչ արել, համենայն դեպս իրանք փորձանքի մեջ են։ Ու մենք բոլորս մտածում ենք ինքը լայվ է մտնելու կամ կես գիշերին կամ այսօր առավոտը հələ բան է իշո նի նոչ ինքը կարող այսօր գիշեր էլ էլի չգիտեմ կախում ունի ինչ որ բաների դոզայից ու քեզ էլ դնել վարչապետ չէ այսօր մկրտիչ Քորին քոչին Սերժին կոկոլին պետք է մկրտիչ զոմբի ջան ազգի դավաճաններ ազգի ներկայացուցիչն է դու ես վայ որտեղից այս գիտեք ինչից է կատարվում Որ չասեք ես ինչի եմ մարդկանց բլոկ գցում, ես նստում եմ լիքը request-ներ ունեմ, լիքը հայտեր, այդ հայտերը ստուգում եմ, 2 օր առաջ որոշեցի չստուգեմ, տենց ով որ ուղարկել էր, տենց ընդունել եմ, դրա համար 2 օր այսինքն զոմբիներ են մեջտեղ գալիս, ով որ կգրի իմ edge-ում, որ բոլորին պետք է գնդակահարել, բոլոր նախագահներին ու չգիտեմ ինչերին, այս ինչը ազգի դավաճանա, չգիտեմ ինչա, Այդ բեսեդկա քշողների տաղավարը ձեր հայաթի քուչում է, որովհետև դուք ինքնահաստատված չեք, դուք պետություն абսոլյուտն չեք մտածում եւ սրա մասին ես հնադարյան հին լայվեր եմ արել, իմ էջում այդպես է։ Ես իմ համար այսպես դասախոսությունների սերիա եմ կազմակերպել, մինչև որ ռադները քաշեն, գնան այս թավշյա ոչ հմուտ, ոչ մի բանի չտիրապետող կադրերը։ Այնպես որ այդ բիսեդկա քշողների զալը
ոնց որ փողոց եք փակել, ձեր օխլոսի տեղը մնգոնա կպների, գնացեք ընդեղ այդպես բաներ գրեք, հավաքագրում են, կարող է մարդ դառնաք, մեյդան ընկնեք։ Հիմա anyway, ես այդ մկրտիչ մկրտչեմ, տեսնում եք որ fake անուն ազգարն է, գրողից ոսն եմ ուղարկել։ Իրանք երեկվանից աժիոտաժի մեջ են, որովհետև համակարգված ձևով կարող եք Moskvայից եւ թե հայկական ընդդիմադիր եւ դիմադիր դաշտից, թե ներխորհրդարանական, թե արտախորհրդարանական ուժերի կողմից կատարվում է կոնկրետ մեծ հարցական դնելու գործընթաց։ Իրենք շատ մեծ հարցականի են ենթարկում Նիկոլի մոտիվացիաները, իր պահվածքը, իր նպատակները, հատկապես Արցախի խնդրի առումով իր թիմի ներսում իսկ եղել է հսկայական քաշքշուկներ։ Ամենակարկառուն քաշքշուկը ոչ Արցախյան հիմնախնդրի շուրջ, բայց կարող է նաև դրա հետ կապված, բայց կարելի ասել նիսավպազենի խարակտերը իրավիճակումը հայտնվել Նավակ Ճոճողի եւ Տիգրան Ավինյանի միջև ինչ որ կռիվ քաշքշուկը, որը մի երկու սերիայանոց բան ա եղել, պատմություն ա եղել, առանձնատանը կառավարական գիշերը, հետո դրա հաջորդ օրը կառավարականում, այս ամեն ինչը իրանք կատարում են նույնտեղ Տիգրան Ավինյանը երևի առիթ է ստեղծում, որ հրաժարական դա ամենայն դեպս իր մասին էլ, նույնիսկ Արսեն Թորոսյանի մասին էլ ասում են, որ իրանք հրաժարական տալու նկրտումներ ունեցող գործիչներ են, ու տենց Նիկոլը, հասկանում եք, if he's going down, he's going to take everyone with him, վերցնում այս երկու երեխեքին, բերում նստում երեխեք ջան, դուք երեխեք եք էլի իսկականից, в общем, բերում նստում է իր այդ այգում, ու իրանք սկսում են իր այգումը տենց նստած պատմել այս պատմություններ, էլի, տիպը իրանք կորոնավիրուսի դեմ դիմակայման նոր ռազմավարություն են պարզվում ինչ որ սենց որդեգրել, որի շրջակարային, շրջադարձային հատվածը նա է, որ մարդիկ պարզվում է պետք է այլևս դիմակներ հագնեն, հատկապես բացօթյա կաֆեների բացվելուց, պետքա ձեռնոցներով աշխատեն, պետքա ձեռքերը լվանան, ալկոգելից օգտվեն, այս ապուշությունները նստած երկրի վարչապետը Կիրակի օրվա էֆիրով, այսպես հարամում է ամբողջ ազգի Կիրակին։ Միակ բանը Նիկոլ ջան, որ այդտեղ այս մի անգամը քո արևին ճիշտ էր արել, նո նի պայձելու, այդտեղ որ դու Ցեղասպանության օրը, այն որ ինձնից քսերոքս էիր արել որոշակի ստրատեգիական այսպես ազգայնամետ հիմունքներ ու ճառիդ մեջ էիր կծմցել, այնտեղ ամոթանք տվեցի, որ դու ճառի վերջում չասեցիր Աստված պահպանի մեր երկիրը, այսօր դու ասեցիր Աստված պահպանի մեր երկիրը, բայց մոռացար ավելացնես, որ խոնարհվում ես, բոլորի առաջ ծառայում ես, բոլորին, բլա, բոլորին, բայց մենակ քեզ, որտեվ դու այդ ամեն ինչ արել ես իմ ծիծեռնակաբերդը, իմ ցեղասպանությունը, իմ եղերնը, քո եղերնից ավելի լավն է, իմ ապրիլի 24-ը քո ապրիլի 24-ից ավելի լավն է, այդ մի կետը մենակ լավ էր, եւ որ տենց, в общем, Աստված պահպանի ասեցիր, բայց ինձ թվում է այդտեղ մի քիչ դու երևի սաղ գիշեր ես այտենց աղոթելուց եղել, որ Աստված քեզ պահպանի, այտենց վիճակների մեջ ես ընկել։ Ցավոտ տանեմ, դու Կիրակի օրերը մի հարամի, Կիրակի օրը այսպես տորթեր թխելու, աղոթելու, եկեղեցի գնալու, սիրուն, մենք մեր համար ապրում ենք։ Դու մի էլի մարդկանց լեկցիա կարդա, իրանք ձեր պետքա լվան, չգիտեմ, օգտվեն միանգամյա ափսեներից, միանգամյա պատարակախ դանակներից, իբր թե դու որպես վարչապետ այդպիսի խոսքեր ասելով ապացուցում ես, որ դու գտնում ես ժողովրդի կողքին։ Այդպիսի բան չկա։ Դու շատ ապիկար իշխանություն ես, դու ամենաապիկար իշխանությունն ես երբևէ հայոց պատմության ընթացքում գոյություն ունեցած, ամենավատ ձևով իշխած, դու ոչ ծառայում ես, դու ոչ խոնարհվում ես, քո ամբողջ թիմը այնքան պարգևավճարներ ա կերել, այդ ամեն ինչի ջրի հատակը Երևալու է, ու Երևալու է հենց Վանեցյանի ու մնացածների աշխատանքի շնորհիվ։ Դու ավելի լավը կոնկրետ պատասխաններ տաս, արդեն քանի օր է Լավրովի կատարած հայտարարությունների առումով, Վանեցյանի կատարած հայտարարությունների առումով, ու առավելևս Միքայել Մինասյանի կատարած հայտարարությունների առումով, որովհետև այնտեղ կա կոնկրետ հանցավոր գործունեություն քո կողմից։ Դու կամ դրանց մասին պետք է հայտարարությամբ հանդես գաս հերքես, առանց սամասուդու չգիտեմ ինչ կոչելով, ասելով, որ դու, չգիտեմ, դատական համակարգը կապացուցի այսպես թե այնպես, կամ քանի որ հաշվի ենք առնում նաև Լուբյանկայի ինչ որ մի օֆիցերի սեղանի վրա դրած քո աներձակի սիգարետի կանդրաբանդայի ֆայլը,
Երևում է, որ Մոսկվայից էլ Երևանից էլ միաժամանակ գնում է քո դեմ որոշակի գործունեություն ու ճիշտ է դա, որտեվ դու ամբողջ ռեգիոնն ես, ամբողջ տարածաշրջանն ես դնում վտանգի տակ։ Մենակ Հայաստանի հարցը չի, միայն Արցախի հարցը չի։ Արցախի հարցը աշխարհաքաղաքական խնդիր է։ Դրա համար աշխարհի ուժեղները չեն ցանկանում տեսնել այնպիսի մի լիդեր, որից իրանք գլուխ չեն հանում։ Բոլոր իշխանությունները, բոլոր ԵԱՀԿ համանախագահող երկրների ներկայացուցիչները կարմիր գծով գնում է։ Բոլորը հայտարարել են, որ երբ որ դու մասնակցում ես բանակցությունների ու դու ինչ-որ բաներով ես հանդես գալիս, առաջարկներով, ոչ ոք չի հասկանում, թե քո ուզածը ինչ է, որովհետև դու չես տիրապետում բանակցային գործընթացի որևէ գործիքակազմի, դու առհասարակ այդ իրավիճակին չես տիրապետում։ Այնպես որ բոլորի շահերից է բխում, որ դու չլինես։ Միայն Թուրքիայի Ադրբեջանի շահերից է բխում, որ դու այդպիսի պաշտոնում լինես, որովհետև մենք գնալով թուլանում ենք քո օրոք։ Որովհետև քո օրոք Թուրքը սկսեց ռեալ հույսեր ունենալ, որ փուլայինով Արցախը հնարավոր է ձեռք բերել։ Ու բնականաբար դրա վերջի լինելու է հայաթափումը ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի։ Ու դու տուֆտա լայվեր անելու փոխարեն, պրոստը նստի ճիշտ բան արա, ինչը որ անում են քո կնոջ սիրած նորմալ երկրներում, այդ որ գնում եք Շվեյցարիա, Սինգապուր եւ այլն, քո նման մեծ արևմտայրն ասեմ ղազախ կերած մեկը ինքը ուղակի դուրս կգա ու հրաժարական կգրի, ինքը չի շարունակի այս թատրոնը։ Այդ կլաուզնիկ շոուն մենակ հնարավոր է շարունակելի ձևով պահել քո դեղին մամլո խմբագրատանը, ոչ Հայաստանի Հանրապետության կառավարության օֆիսում, դա հնարավոր չի։ Քեզնից պահանջվում է գրել քո հրաժարականը, կյանքում անել միակ ճիշտ տղամարդկային քայլը քաղաքական դաշտում, մնացած քո անձնական կյանքում դու ինչ քայլեր ես արել ոչ մեկի հետաքրքիր չի, պետության առջև դու գտնվում ես ահավոր մեր երկիրը թուլացնող դիրքում։ Դու ներքև ես քաշում բոլորիս, դու ներքև ես քաշում Արցախյան հիմնախնդիրը։ Ու դու անընդունելի ես թե Մոսկվայում, թե Վաշինգտոնում եւ թե Եվրոպայում, ոչ ոք քեզ չի ընդունում։ Ու դու չես կարող այնտեղ գալ ու երևալ ու ասել, որ քանի որ Facebook-ում դու լիքը ֆեյքեր ես աշխատացնում, որոնք չգիտեմ ինչերն են ուտում լայվերի տակ, կամ որ Facebook-յան ստատիստիկայով դու իբր թե աշխարհի լավագույն 10 ղեկավարների մեջ ես, ովքեր սոցցանցերում շփվում են, դա ռեալ պոլիտիկի դիվանագիտական դաշտում որևէ դիվիդենդ չի բերում քեզ։ Դա չի ստիպում մյուս երկրների լիդերներին քեզ ընդունել որպես լեգիտիմ առաջնորդ կամ դու ինչ-որ բան ես քեզնից ներկայացնում, ոչ։ Իրենք համեստորեն լռում են, իրենք լուր կերպով մեզ ցավակցում են, իսկ կարևորագույնը իրանք շատ ակտիվ կերպով օգտվում են քո թուլությունից, մեր երկրից օգտվելու համար տարածաշրջանում իրանց խնդիրները լուծելու համար։ Դու էլ լայվ մի արա, ամեն քո լայվի վրա, ոչ միայն ես եմ լայվ անելու, այնքան մարդ է լայվ անելու։ Դու մի նայի, որ կարանտինա, դու ինչ-որ դուրս ես եկել, դու փրկելու ես այս կոմենկոմ, այդ կարանտինի մասն է դու վերջին մարդն ես, որ պետք է առհասարակ երբևէ խոսես, որովհետև դու ես պատճառը, որ մի փոքր 3 միլիոնանոց Հայաստանում այս պահի դրությամբ նույնքան կորոնավիրուսով հիվանդ կա, որքան 12 միլիոնանոց Հունաստանում, ընդ որում մեր մոտ նվազման է գնում։ Ու դու բացելու ես տնտեսությունը, առանց հաշվի առնելու այդ հիվանդության երևույթը, առանց ընդունելու քո հանցակցությունը այս տիրող իրավիճակին, այս տնտեսական կոլապսին, որը ոչ թե լինելու է, ինքը արդեն եղել է։ Ու Գազպրոմի հետ համագործակցություն ունեցող հայկական ընկերությունները, որոնք էլեկտրականությամբ են ապահովում եւ այլ կոմունալ ծառայություններով, իրանք չեն հանդուրժելու քո ներկայությունը, որովհետեւ դու շինծ ու գործեր ես սարքել նույնիսկ իրենց վրա։ Ամբողջովին շինծ ու գործեր։ Ընկել ես Յուքոմի հետևից, որպեսի սիգարետի գործը ջրվի ու գնա, որ քո աներձակի արածը, քո կնոջ արածը ոչ միտեղ չխոսվի։ Մոսկվան է դրա մասին խոսում, Մոսկվայում են դրա մասին խոսում։ Թե քեզ թվում է, եթե հանկարծ Ռուսաստանում իշխանափոխություն եղավ, ձեզ այդպես բան են թողնելու, չեն կպնելու ձեզ։ Այդպես չի աշխատում, Կոկոլ ջան։ Քո ժամկետը, որպես քաղաքական գործիչ, լրացել է։ Օգտակարության ժամկետը, ոնց որ ասենք ինչ որ տենց մածուն ես առնում, ժամկետը լրանում է, դու այդ մածուններից է ժամկետը լրացել է։ Դու նստի հրաժարական գրի, դու ոչ բախման տար, ոչ նստի կատվազգիների պես ինչ որ պարտեզում, իբրև թե ինչով ես զբաղված, ինչ որ ապուշ լայվ ես անում, դու պատասխանի։ Դու տվել ես նման հրահանգ Վանեցյանին։ Միքայել Մինասյանի ասելով դու տվել ես նման հրահանգ։
Եվ եթե այդպես է եղել, այլ գործարարների եւ այլ գործիչների դեմ դու նույն ստրատեգիան օգտագործել ես։ Եթե այո, քանի անգամ։ Եթե այո, ում հանդեպ եւ ում ես ստիպել, որպեսի գան եւ քեզ ճամպրուկներով փողեր վճարեն։ Քո կնոջը։ Դուք եք չէ՞ սիրում այդպես թաց ֆանտազիաներ ունեիք։ Ճամպրուկներով փողերը գալիս են կառավարական, ճամպրուկներով փողերը դուրս են գնում կառավարականից։ Հետո քո կինը պետք է ինչ-որ կառավարականում օֆիս ունենա, քո կինը պետք է ինչ-որ մամլո խոսնակ ունենա, ինչ-որ կամավոր աշխատողներ ունենա, գործարարները հատ-հատ պետք է գնան իրան մուծեն, որտեղ ինքը չի կարող հատ-հատ գնալ գործարարների մոտ։ Դուք ամբողջ ընտանիքով լծվել եք հանցավոր գործունեությամբ, ձեր իշխանությունը բռնապետություն դարձնելու գործին եւ երկրի կապիտալը ձեր ձեռքում եւ ձեր շուրջ ստեղծվող նորակազմիկ օլիգարխիկ կառույցի ձեռքում պահելու համար։ Այն, ինչով զբաղվել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Դու Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի վրա պիտակներ կպցնելուց առաջ լավ կլիներ քչփորեիր Լևոն Տեր-Պետրոսյանի ոնց ասեմ, քունջու պուճախները։ Իրա եղբոր մասին խոսեիր, Վանո Սիրադեղյանի արածների մասին խոսեիր։ 90-ականներին իրենց կողմից ոչնչացված, իրենց կողմից սպառնված, հա, սպառնալիքի ենթարկված, վտանգի ենթարկված գործարարների մասին խոսեիր։ Խոսեիր ապօրինի սեփականաշնորհումների մասին, խոսեիր Հայաստանի Հանրապետության ռեսուրսները լևոնական թայֆայի միջոցով, չինչին կոպեկներով օտարների տրամադրության տակ դնելու մասին։ Խոսեիր այն մասին, որ նրանք այնպիսի այն ծավալի գումարներ են սարքել այդ 70 տարիների ընթացքում հայ ազգի ստեղծած բարիքներից, որ իրենց հերիքել է ամբողջ այս 20 տարիների ընթացքում այդ գումարից ստանալ հսկայական մեծ շահ եւ այդ շահը ի գործ դնել նույնիսկ Սփյուռքում եւ շարունակաբար գունավոր հեղափոխության սցենարներ շահարկել Հայաստանի ներսում։ Այնտեղ է կոռուպցիան։ Դու մի հատ ինչ-որ տես տրակտորի գործով ուզում ես ապրիլյան պատերազմը հաղթած նախագահին բերես զրոյացնես, որովհետև դու հանձնես առել Արցախը հանձնելու ստորագրություն տալ։ Դրա դիմաց ես չէ եկել դու իշխանության։ Դու սև պիտակներ ես նետում ինչ-որ միլիարդներից ես խոսում Ռոբերտ Քոչարյանի մասին խոսելիս, այն դեպքում, եթե սկսենք հաշվելու քո Լևոն Տեր-Պետրոսյանի միլիարդները, որտեղ ենք հասնելու։ Իրաց թայֆի մասին քիչ ես խոսում։ Իր ժամանակների ստեղծած օլիգարխիկ համակարգի մասին ինչի՞ չես խոսում։ Այսինքն, հիմա այն կերպարների համար բեսեդկա քշող, որ գալիս են իմ էջում գրում են բոլոր լիդերները չգիտեմ ինչ են, իրանց վառենք, իրանց կախենք, դուք եք իրանց ընտրում։ Ամեն ժողովուրդ արժանի է իր բերած կառավարության, ընդ որում կարևոր չի, դուք իրանց ընտրել եք, իրանք նշանակվել են, նշանակում է ձեր վարքագիծը այնպիսին, որ դուք ունենում եք նման լիդերներ։ Իրենք արտացոլում են ձեր պահվածքը։ Դուք իրանցից ոչ մի բանով, ձեր նուտրոյով չեք տարբերվում։ Պատեհապաշտների մի ամբողջ պորոտախոս շերտ կա, ստվար շերտ կա, որը շատ է սիրում, այս ինչին աստվածասնի բերի դարձնի լիդեր, հետո եթե դրանից խեր չստանա, ոչ մի բան չստանա, հելնի սկսի քվրտել, ու ինքն իրան որակել որպես ռեժիմի զոհ ու չգիտեմ ինչ, հետո գնալ էլի խժխժալ, փողոցներ փակել, այս մեկին սրբացնել, այս մեկին չգիտեմ ինչ, որովհետև դուք չունեք քաղաքական գիտակցություն ու դուք լիդեր չեք ընտրում այնպես, որ լավ լինի պետության համար, դուք ընտրում եք այնպես, որ լավ լինի ձեր էգոյի համար, ձեր չինքնահաստատված։ Ու դուք դրանով շատ հեշտ թիրախելի եք ցանկացած պոլիտեխնոլոգների կողմից։ Լինի ռուսական ձեռքը այդտեղ խառնված, լինի ամերիկյան ձեռքը այդտեղ խառնված, ով ուզում է լինի։ Դուք մի օգտագործվեք, ոչ ոք ձեզ չի օգտագործի։ Դուք կաշառք մի վերցրեք, ոչ ոք ձեզ կաշառք չի առաջարկի։ Դուք ինչ որ մեկին ձեր ծառայությունները, ինչ որ շահի դիմաց մի առաջարկեք, ոչ ոք ձեզ ոչ մի ծառայության չի ստիպի։ Մենք ենք պետությունը, մենք բոլորս այդ պետությունն ենք։ Պետության իշխանական կազմը արտացոլում է այն տարերքը, որի մեջ ընկած է ամբողջ ժողովուրդը։ Դուք եք ընկել տարերքի մեջ, դուք եք որոշել, մաքրել, ռետինով ջնջել Արցախյան երկու հաղթանակները մեր նորագույն պատմության էջերից։ Դուք եք Նիկոլ գոռացել, ըստ որում ինքը եկել է եւ ասել է, որ իր Գյումրուց Երևան պլասկաստով քայլվածքը ավելի կարեւոր է, քան Արցախյան ազատական։ Դուք եք բերել այնպիսի իշխանություն, որի տիկինին թվում է, որ ինքը կարող է գնալ Մոսկվայում ադրբեջանական կողմի խաղաղության մեսիջներ ուղարկել։ Այդ դուք եք բոլորին բերել։ Ձեզ ոչ ոք չի խաբել։ Ոչ ոքի դուք կախելու ու չգիտեմ ինչ անելու իրավունք չունեք։
Դուք եք կաշառքներ առաջարկում։ Ձեզ են կաշառում։ Takes two to tango։ Այնպես որ լավ մտածեք, թե ինչ եք դուք ցանկանում մեր երկրի համար։ Ոչ թե դուրս եկեք, այսօր այս մեկին սիրում ենք, վաղը էլ չենք սիրում։ Հետո այն մեկին ենք սիրում, վաղը էլ չենք սիրում։ Պետությունը սիրելու համար չի, սիրելու համար ձեր ընտանիքն է մենակ։ Ու հերիք է խոսակ, այդ նույն բիսեդկա քշելու մենտալիտետով, համակարգը պետք է քանդվի, համակարգը պետք է չգիտեմ ինչ, դուք ինչ գիտեք համակարգը ոնց է կառուցվել ու ինչը ոնց պետք է քանդեք, որտեղից գիտեք, Սորոսի ծռերն են ասել, թե սորոսականներն են ասել։ Ովքեր են ձեզ սովորացրել, երկու ծայրահեղ ռադիկալ մտածելակերպներ, այսօր հայկական քաղաքական դաշտում տոնայնություն են տալիս։ Կենտրոնամետ եւ չափավոր էվոլյուցիոն ճանապարհով բարեփոխումներ անող կուսակցություններին ավանդական դուք չեք ուզում լսեք։ Այնտեղ հրապուրիչ ոչ մի բան ձեզ չեն ասում, այնտեղ ոչ ոք ձեզ չի խոստանում որևէ կախարդական փայտիկ։ Ոչ ոք ձեզ չի ամսվա մեջ թոշակառուների թոշակը բարձրացնել 60%-ով, իսկ հետո խափել, ինչով, ինչ արել է Նիկոլը։ Ոչ ոք չի խոստանա այնտեղ, որ ձեր բոլոր կոմունալ ծախսերը վճարվելու են, որ բոլոր ձեռներեցների գործունեությունը, երբ որ պետք է կասեցվի համավարակի պայմաններում, իրենց կորուստները կփոխհատուցվեն։ Ոչ ոք նման հեքիաթներ ձեզ չի պատմում։ Դրա համար այդ ուժերին չեք սիրում ու չեք Իսի խոստումներ չեն տա, ոչ թե որտեվ թարախ ու չգիտեմ ինչ են, այլ որովհետև իրականությունը, ընդհանուր տնտեսության իրավիճակի, գեոքաղաքական իրավիճակի, օբյեկտիվ իրողությունը թույլ չի տա որևէ ինքն իրեն հարգող քաղաքական գործի դուրս գալ ու ձեզ հեքիաթներ վաճառել։ Հեքիաթներ քաղաքական որևէ ոլորտում ամբողջ միջազգային մասշտաբով չկան։ Կա միայն խորացող, գերխորացող, գերմիջազգային, գերգլոբալ տնտեսական պայմաններում միակ լուծումը ամբողջ ազգի միաբանվածությունն է, բոլոր ողջախոհ ուժերի, ոչ պատեհապաշտ ուժերի, ոչ մակերեսային պոպուլիզմով հեքիաթներ, երազներ խոստացող, լինեն դրանք հայկական գենի, ինչ են ասում, superiority, ինչպես է, ինչ տենց կոմպլեքսավորված, տենց ազգայնամոլ, չխառնել ազգայնականների հետ, ազգայնամոլերի մասին է խոսքս, որ տենց հեշտությամբ ձեզ օգտագործում են։ Ոչ էլ են ծայրահեղ ձախակողմյան, հեսա բոլորս դիմոկրատիայի ամբողջ աշխարհում, Հայաստանում չկա, ձեզ խափում են, չգիտեմ ինչ, ամեն ինչ պետքա չափավորվածության մեջ ու ազգային ռազմավարություն ունեցող ուժերի համախմբան միջոցով լինի։ Ձեր կոկոլը չունի ազգային ռազմավարություն։ Այն ուժերը, որոնց գումարներ տվեցին ու լցրեցին փողոցները ու որոնց դուք հետևեցիք ու փողոցներ փակեցիք ու արեցիք այս զառազային այս հեղափոխությունը ու հետաքրքիր է որ իր վերջի պրինցիպի զառազանել հենց եղավ ինքը իրականացվել է դրսի փողերով Հայաստանի ռազմավարությանը դեմ աշխատող ուժերի միջոցով աղանդներ, լգբտականներ, սորոսականներ, բանակը քանդելու գործին լծվածներ, եկեղեցին քանդելու գործին լծվածներ Իրանց միջոցով էս ամեն ինչ է եղել, իրանց օրակարգը իրանք տվել են Նիկոլին որպես պարտք։ Մենք ես կօգնենք, դու իրականացնես քո թավիշը ու դու կլինես իշխանության, դրա փոխարեն դու կթողնես որպեսի մեր ծրագրերը իրականանան Հայաստանում։ Եվ գլոբալ տերերը, այդ նույն ամերիկյան դեսպանը, որ մեկ-մեկ խոճուճի հետ հանդիպելով, այս ինչի հետ հանդիպելով, սենց ռուչնոյ ուպրավլենիայի կարգավիճակով Հայաստանում իշխում է, ասում է թե ով ինչ անի, ոնց շնչի, ոնց արտաշնչի, իրանք դեմ չեն եղել, որովհետև Արցախ հանձնելու համար, որովհետև Հայաստանի Հանրապետության անվտանգության ու պաշտպանության համակարգը թիրախային ձևով թույլատնելու համար, եկեղեցուն հարված հասցնող, ազգային արժեքներին հարված հասցնող օրակարգերը լավագույնս են ծառայում այդ նպատակին, ինչի՞ չէ։ Եթե իրանք Նիկոլին փող են տվել հող հանձնելու համար, ու այս աղանդավորական ու մնացած խմբերը կարան շուխուր հանեն փողոցներ փակեն, երեխեքին կալյասկեքով հանեն փողոց դրան ու ծախեն դա որպես նորմալ երևույթ, թող լինի ինչու՞ չէ։ Դրա ինչն է հայկական եղել։ Ձեր աչքի առջև կատարվել է ոչ հայկական երևույթ։ Ու դուք ասում եք, որ սա հայ ազգի չգիտեմ ինչ է, ասում եք հայ ինչը Աստծու նվերն է հայ ազգին, ես իմ ինչ։ Դաշը ձեր դմդմփուն հայկական չի, վիկինգների է։ Սատանայապաշտ բարբարոս ցեղերի կոչը։ Զուռնադհոլ չունեիք, ինչ չունեիք։ Այդ դուխովը հայերեն բառը, դուխ без դուշի, այդ ինչ է, սատանեն է։ Այդ տարերը, որ գրված էր գլխարկի վրա, նացիստական սիմվոլիզմով, նացիստական ոճով, նացիստական շրիֆտով։ Դրա ինչն է հայկական։
Ու այդ գլխարկները, որի մեջ գրված էր Made in Turkey։ Դրա ինչն էր հայկական, ձեր փողոց փակելու էշեշ գոռալու ինչն էր հայկական։ Արցախի հաղթանակը հերքելու ինչն էր հայկական։ Գլենդելաբնակ կազյոլների արած լայվերում 2 տարուց ավելի, որ իրանք Ղարաբաղցիներին անուն են կպցնում, Քոչարյանին անուն են կպցնում, Սերժ Սարգսյանին անուն են կպցնում, անընդհատ թիրախավորված ձևով Ղարաբաղյան կլան, Լևոն Տեր-Պետրոսյանի ապուշ բառակապակցություն են օգտագործում։ Դրա ինչն է հայկական, եթե ոչինչով չի տարբերվում թուրքական հակահայկական ռոպագանդայից։ Այդտեղ որն էր հայկականը։ Որտեւ երբեմն ինձ ասում են դու միաբանվածությունից ես խոսում, բայց դու պատրաստ ես ԿՊ-ի հետ միավորվես։ ԿՊ-ն ում հետ է պատրաստ միավորվի։ Դուք հասկանում եք, որ ԿՊ-ն չունի հայկական ծրագիր։ Հայկական ոչ մի բան ինքը չունի։ Ինքը ասում է ես չունեմ ռազմավարություն, ես ազգային ռազմավարություն չունեմ։ Առաջին անգամ այս մտքերը ինձնից է լսել ախմախանտերը, կոպի արել, մի երկու հատ լայվում ասել է, բայց կոնկրետ իրանց կուսակցությունը իր ուժը չունի ազգային վերածննդի ռազմավարություն։ Կոնկրետ իր Սփյուռքի հանձնակատարը այս շաբաթ հայտարարել է, որ Հայաստանում հնարավոր չի հայրենադարձություն կազմակերպել։ Այն դեպքում, երբ որ ամբողջ Մերձավոր Արևելքը կրակների մեջ է, երբ որ Լիբանանը կրակների մեջ կարող է ընկնի, ոչ մի բան ինքը չի ձեռնարկում։ Ու Դաշնակցությունը հրաշալի պատասխան է դրել, Զարե Սինանյանին հրաշալի պատասխան է տվել։ Այդ ինչ մի կարևոր պատրաստվածություն է պետք հայրենադարձություն կազմակերպելու համար։ Միգուցե Սփյուռքի ու մշակույթի նախարարությունները չփակեք, որ այդ հայրենադարձությունները հնարավոր լիներ։ Հայրենադարձություն կազմակերպել չենք կարա, բայց $25,000 ամսական պարգևավճար ստանալ, իհարկե կարանք։ Որտեվ մենք հո նվիրյալներ չենք, որ գանք ձեր համար 500,000 դրամով աշխատենք։ Բա Գլենդելաբնակ հայերը նվիրյալներ չեն։ Մա պետք է իրանք Ամերիկայի դրոշի ֆոնի վրա լայվեր անեն ու կֆրտեն Արցախին, արցախցիներին, Արցախը ազատագրած ու therefore Հայաստան ազատագրածներին, ու դուք սաղ այդ տաբլետ կեքը խմեք ու հելնեք փողոց փակեք։ Հելնեք փողոց փակեք, դուք հարց չունենաք, ինչու այս վարչապետի կինը ոչ մի պաշտոն չունենալով, ոչ մի տիտղոս չունենալով, ինչ գործ ունի գնում Ամերիկայի կոնգրեսականների հետ հանդիպելու։ Ինչ գործ ունի գնում հանդիպում է Արևելյան Եվրոպայի նատոյական անդամ երկրների ղեկավարների հետ, ընդդեմ Ռուսաստանի շահերի աշխատող կերպարների հետ։ Ինչի։ Ինչի է ինքը Արցախից խոսում։ Իր խաղաղասիրական բփռիչներ հանու խաղաղության չեմ դադարելու այս ասել։ Ինչի հարցեր չեք տվել։ Իրանց հետ ոնց միաբանվեք։ Այդ կնոջ եղբայրը պարլամենտում է, որովհետև ինքը այդ կնոջ եղբայրն է, ու ինքը դեբիլ է, ինքը ոչ մի բան չի հասկանում։ Ինքը այնտեղ ժուչոկ է աշխատում, ժիվոյ քայլող ժուչոկ է, թե իր կոլեգաների հետ, հա, թե իրանց քաղաքական ուժի ներկայացուցիչների մեջ, եւ թե ընդդիմադիր գործիչների մեջ։ Քայլող ժուչոկ է։ Որ լսի մարդիկ ինչ են ասում, գնա քրոջը պատմի, քուրն է գիշերը մարդուն պատմի, մարդն է առավոտը հիստերիկ հելնի գորգրա, սրա գլուխը կտրի, նրա գլուխը չգիտեմ ինչ։ Այդ երբ այդ որ հայ իրականության մեջ է, կնիկը խառնվել էս ամեն ինչին։ Ու այդ ժուչոկի կուլտուրան գիտեք որտեղից է գալիս։ Գիտեք Վանոն ինչով է զբաղվելուց եղել, Լևոնի Թայֆեն ինչով է զբաղվելուց եղել, որ համալսարաններում ուղարկում էր իրան ծառայող այտենց այն վաղ Նիկոլն էլա, չէ, իր պաշտ, իր ջեբը մտածներից եղել, համալսարանում մեր աշկի դեմը, այտենց ընկերներ ենք ունեցել։ Դիկտաֆոնները ջեբերը գցած, ման են գալիս կարիդորներում, դոցենտներ, պրոֆեսորներ, ակտիվիստ համալսարանականներ սկսում են դրանց խոսացնել քաղաքական ինչ-որ թեմաներից։ Որտե դու սկսում ես Լևոնի դեմ ինչ-որ բաներ ասել, չգիտեմ ինչ, այտենց մարդու կարեն դասախոսների գործը ցանկ տային։ Ժուչոկներ էին, քայլող ժուչոկներ էին, տանում ձայնագրությունը տալիս էին այնտեղ։ Կամուրջի ծնկում ներքին գործերի նախարարություններ։ Փող էին ստանում, այն վաղտվա ֆեյքերն էին, այտենց այշություններ, եզություններ անելու համար փող էին ստանում։ Այդ է ժողովրդավարությունը, այդ է կոմունիստների ծանր ռեժիմից մեզ ազատող դեպի ազգային պետություն տանող Լևոնի, այդ է ազգայինը։ Սաղ իրար վրա գործ էին տալիս, ամբողջ քաղաքը սաղ 90-ականներին իրար վրա գործ էր տալիս։ Ոչ օրենք կար, ոչ մի բան, այդպես քայլող ժուչոկների դասակարգ, ընկած բոլոր պետական հիմնարկներում, ընկած տարբեր ձեռներեցների ընկերություններում, նորաբաց, որ մեծ հույսով մարդիկ ուզում են շուկայական տնտեսության պայմաններում ստեղծեն բիզնեսներ եւ այլն, գնում զապիս էին անում, մի զապիսի վրա այդ մարդկանց գլխին ինչ ասես չէին սարքում, ընտանիքներին սպառնալ, վտանգել, ինչ ասես չէին անում։ Նիկոլը այդ սերունդն է, Նիկոլից նախկին կենթանի ատեղերանք չկա։ Լևոնական սաղ Թայֆեն, ամենանախկին Թայֆենը, որ կարաք պատկերացնեք։
ու իրանք ոչ մի ուրիշ տակտիկա չունեն, իրանք այսքան տարի աբսոլյուտնը ոչ մի ուրիշ մեթոդաբանություն քաղաքականությամբ զբաղվելու իրանք չեն ձեռնարկել, ոչ մի բանի ծանոթ չեն։ Մենակ սորոսականների հետ ինչ որ էշություն, որովհետև Արցախի հիմնախնդրով, Արցախի հող հանձնելու օրակարգով, այնտեղ իրանք շահերը համընկել է։ Աղանդավորական շարժում ծավալելու առումով իրանք շահերը համընկել է։ Լևոնականների, սորոսականների մասին է խոսքս։ Այդ իբրև թե թուրքերի հետ հաշտեցման ծրագրեր քարոզելու առումով, թուրքերի հետ քիրվայնալու առումով ծրագրերը համընկել է։ Հայ կնոջ կերպարը ոտնահար անելու առումով, որ ֆեմինիզմա պետք, չգիտեմ ինչիզմա պետք, էս կոմենկոմ լգբտիզմա պետք, մամաները երեխեքին ինչ որ սեռական չգիտեմ ինչերի մասին խոսան հեքիաթների տեղ, ու вообще հայ հեքիաթը ջնջվի հայ իրականությունից, հայ եկեղեցին ջնջվի հայ իրականությունից, եկեղեցու պատմությունը պետականության ստեղծման, բանակի ստեղծման գործում ամբողջովին ջնջվի հայ իրականությունից, համընկել է սորոսականների հետ, որտեղ երկուսի բուրգի վերևներ սիոնիզմի գաղափարախոսությունն է, դրան առընթեր հսկայական կապիտալ, տրանսնացիոնալ կամպանիաների եւ որոշ մեծահարուստների, գլոբալ տիրակալների, իրաց նեոլիբերալ ֆաշիստական ինչ-որ տարերքների մեջ ընկած։ Այս պահի դրությամբ Հայաստանի վրա այդ մոդելը կարա աշխատի, որպեսզի իրանք իրենց գեոքաղաքական շահին հասնեն։ Արցախը վերցնեն, այդ երկու շրջանները ադրբեջանական այնտեղ դնեն միանգամից, Իրանը խփեն, այսքան բան։ Ու Նիկոլ ջան, ոնց ասեմ, եթե դու մեր այդ բախկվոցի ես խաղում, կյանք, մենք քո թաքնված տեղը գտել ենք, ես քո թաքնված գիտեմ, որ այտենց տեղում վերընկած մաշնի հետև, այտենց Լևոնի մաշնն է, որ հայաթում, այսպես փոսոտելա, հոտելա, ժանգոտելա 20 տարի հազում է քշի չի կարում, հելնում է հայատ մեկու մեջ, փորձում է դրա մատորը յուղի, այնտեղ ձեր նման հայվանների հավաքում է իրար գլխի բարի ախպերել մատ պագրիշկի քնայել մատ մատորը նայել մատ էս ինչը նայի, չգիտեմ էս ինչը կարբուրատորը, եսի ինչը, խոդիա տալի չի եթում էս ավտոն, տեղում այտենց ընկած ճռած է, հիմի դու ազգի պախկվոցի ես խաղում, գնաց է մտել ես այդ ավտոյի պագրիշկի հետև պախկվել ես։ Ոնց կռացել եմ տակից նայում եմ, ասում եմ էսի Նիկոլի կոշիկներն է։ Այսի Նիկոլի պլասկաստով ոտերն է, ինքը այս պագրիշկի հետևն է պախկված, ժողովուրդ, գարանտիա բան եմ ասում, հալամուլա ենք խաղում, թքողը թքում է, թու Նիկոլին, գցել ենք դուսարի մի անգամ, մի հատ տղամարդավարի քայլարա, հրաժարականը տուր, ռադդ քաշի գնա, թող ռադը քաշի գնա, այդ գուվարներն է, որ կորզել եք, դրանց 80%-ը թողեք երկրում, Պուտինի շատ ես չես սիրում, դու տենց ելույթ ես ունեցել։ Ռուսական հերոստատեսությամբ ասել ես Պուտինին քեզնից շատ սիրող գործիչ չկա, չէ՞, սաղ աշխարհում։ Ամերիկայի աշկին թքող քեզնից ավելի շատ լավ կերպար չկա։ Դու ես ամենաշատը ամերիկացիներին մզպպզանում, հանում Պուտինի, չէ՞։ Պուտինը քո լավ ախպերն է։ Դու շատ մտերիմ, շատ բազում հանդիպումներ ես ունեցել Պուտինի հետ եւ այլն, չէ՞։ Այդպես Պուտին սիրող տղա ես, չէ՞ կյանք։ Իրանից առաջ մի հատ քոնեման այտենց ոնց ասեմ ալկաշ բաներ անող, էշեշ դուս տվող, հենա Ռուսաստանի ատոմային ռումբիկ կնոպկեքը տալու էր Քլինտոնին։ Քլինտոնի հետ տեսել ես իրանց պրես կոնֆերանսը, Ելցինի ու Քլինտոնի։ Քլինտոնը կանգնած, կոնկրետ ղժում է իրա վրա, որտեվ խմած է։ Խմած է, իրանք քննարկում են միջուկային պոտենցիալը երկու երկրների, ինչպիսի համաձայնություն եւ այլն։ Ելցինը խմած է։ Քլինտոնը կողքը կանգնած, խնդում է վրան։ Մատով ցույց է տալի այսպես ու խնդում է վրան։ Ես այտենց բան երկրորդ անգամ տեսել եմ, երբ որ Մամեդյարովը այսպես վրետ նայած, այսպես հրհրում էր։ Ղժալով, այսպես ղժում էր քո վրա։ Նյունխենում։ Քեզ նայել է իմ թշնամի երկիրը, իմ կողմից երկու անգամ պարտված երկիրը, ու խնդալուց իր մսերը ժաժեն եկի հասկանում ես, ինքս շարժվում էր, իրաց ճարպերը, իր ժպիտը, կողքը նստած էր Ալիևի կնիկը, որ հազիվ էր իրաց զսպում, որ չփրթկա այսպես։ Խնդում էին վրետ։ Եվ որ ռուսը տեսավ, որ միջուկային զենքի կնոպկա բռնող իրանց ղեկավարի վրա խնդում է Ամերիկան, ասին ախպեր ջան, էսի լավ չի։ Ու ուտեղ եկավ մի հատ Պուտին, որին ոչ ոք չէր սպասում, ոչ մեկ չգիտեր որտեղից է։ Դուրս եկավ Ելցինը մի հատ տղամարդավարի քայլ արեց, ասեց ես հրաժարվում եմ, ես չեմ կարա, ես հոգնած եմ, ես գնում եմ։ Ու իր ընտանիքի հետ նորմալ վարվեցին, ոչ մի վենդետա չարեցին։ Բայց որոշակի իր ստեղծած օլիգարխիայի ստիպեցին, որ իրեն գումարները փոխանցեն պետության բյուջե։ Դա արել է Պուտինը։ Ու կարաս դա անես դու հիմա։ Դու կարաս հրաժարականը տաս,
ու մենք ընտրենք այն մարդկանց, ովքեր պետքա ճգնաժամային կառավարությունում լինեն։ Դու այսօր Աստված ես նշել, այդ շատ լավ է, առաջին անգամ։ Ես չեմ հավատում չնայած քեզ, ես չեմ կարծում, որ դու հավատով ես ասել, քեզ թվացել է, եթե ձևի մեջ մնաս, քեզ ինչ որ մեկը ներելու է։ Էջմիածնում պետքա հավաքվի ամբողջ էլիտան քաղաքական, ու պետքա որոշեք, թե ճգնաժամային կառավարությունը ոնց պետքա կազմվի, ու իրանք պետքա դիմեն ամբողջ հայ ժողովրդին, Արցախ, Հայաստան, Սփյուռքով։ Բաց քարտերով պետքա խոսան ժողովրդի հետ։ Ինչ փաստաթուղթ է դրված սեղանին, որքան է բյուջեն, ինչքան փողով կարա լցվի որ տեղերից, առանց վենդետայի։ 3 միլիոնանոց Հայաստանը չի կարա վենդետայով զբաղվի։ Մենք չենք կարա իրար սպառնալով առավոտից իրիկուն այսպես գիշեր լուսացնենք։ Դա հնարավոր չի։ Հնարավոր չի։ Նույնիսկ եթե սաղ ազգին դու բանտեր լցնես, էլի ինքը հարց չի լուծելու։ Հնարավոր չի։ Դա մեզ թուլացնում է, այս ամեն ինչը, որ դու անում ես, թուլացնում է։ Դու հմուտ ղեկավար չես։ Դու հայկական ռազմավարության ուղղնծուցը չես հասկանում։ Դու չես հասկանում ինչպիսի գործարքներ, ինչպիսի միջոցներ, ինչպիսի դիվանագիտական եւ ոչ դիվանագիտական ճանապարհներով որոշ հայ գործիչներ ինչպես են հաջողացրել որոշակի զենքեր ձեռք բերել մեր բանակի համար։ Դու այդ խաղում չկաս, երբեք չես եղել։ Քո տերը միշտ դրան դեմ է հանդես եկել։ Քո տերը չի ուզեցել, որ մենք ունենանք այդ զենքերը։ Քո տերը չի ուզեցել անգամ, որ մենք ունենանք ատոմային էլեկտրակայան աշխատող եւ մենք ունենանք միջուկային ֆիզիկայի որոշակի շկոլա, որը ոչ միայն կարա էլեկտրակայան կառուցի, այլ կարա մի այնպիսի զենք ստեղծի, որից հետո ոչ մի թուրք երբեք իր կենթանի հիշողության մեջ երբեք հայ անունը այլ լեզվին չտա։ Որ այդ նույն ստրատեգիայով ապրում է այն երկիրը, որը շատ է սիրում քո տերը, որը սիրում ես դու, քո կնիկը ու իր ռամբուլիկ աղբերը։ Իսրայելն է տենց ապրում։ Ու պրիչոմ այն աստիճան, որ միակ երկիրն ամբողջ աշխարհում, որի միջուկային զենքերի արսենալը ոչ միտեղ վիճակագրորեն բաց դոստուպում դրված չի։ Ոչ ոք չգիտի այդ երկիրը միջուկային պոտենցիալի ինչպիսի սպառազինություն ունի։ Ինչ մասշտաբի, որտեղ է պահում, ինչ է զարգացնում։ Ու քանի որ այդ երկիրը նաև 50-100 տարի ավելի առաջ է միշտ մտածում, շատ հնարավոր է ինքը արդեն այնպիսի ծրագրեր զարգ տված լինի, որ իրանք մտածում են 70 տարի հետո նույնիսկ այդ միջուկային ֆիզիկայի հիման վրա ստեղծված սպառազինությունը ինչ որ ավելի կատարելագործված վերսիաներով հնարավոր լինի ունենալ։ Ոչ ոք իրանց չի հարցնում, որտեվ իրանք ասում են, որ իրանք ցեղասպանվել են, իր տեսակը վերջանում է, իր գենը վերջանում է, գենոցիդ է եղել, իր գենը սպանել են։ Ինքը մինչև իր գենը կարողանա վերարտադրի, առողջանա, դառնա նորմալ պետություն, ինքը չի պատրաստվում, ոչ բաց հասարակություն, մենք սահմանները բացենք, քիրվայանանք պաղեստինցիների, եսիմինչերի հետ, գնանք շեխիդների մամաներին, այսպես համբուրվենք, փամփուշտներից զարդեր սարքենք, սենց էշություններ չեն անում։ Իսկ քո կինը ու ձեր թիմը այս տարի ցեղասպանության թանգարանից այնպես մի հատ բարբաջանք էր տվել։ Այնպես մի հատ բարբաջանք, որ մենք պրոստի հիշում ենք, ոչ մի բան չենք պահանջում։ Եթե մենք չպահանջենք, այդ նշանակում է մենք ամբողջ մեր զենքերից, մեր ամեն ինչից սենց ձերբազատվում ենք։ Ու այս ամեն այս տրամաբանական շղթան, որ ես քեզ ներկայացնում եմ, լյուբոյ արցախցի այս անգիր գիտի։ Թուրքից 20-30 մետր այս կողմ կանգնած լյուբոյ ծառայած մարդ Այսա հստակ իր ուղղնծուցով հասկանում ու զգում է։ Դու երբեք այդ սիտուացիայում չես եղել։ Քո սաղ թայֆեն այդ սիտուացիայում չի եղել, չգիտեն իրանք։ Դուք չեք կարա գաք ու խոս խանձողի շուստրիությամբ վերցնեք Արցախի հարցը, տանեք պարկացնեք միջազգային տերերի ոտի տակ, իրենց խալի սարքեք, այդ սաղ ազգին մատաղ եք անելու արա։ Ու հանուն դրա համ ազգային արժեք փոխես, համ եկեղեցուն զրոյացնես, համ չգիտեմ բանակը թուլացնես, ինչ եզություն ասես չանես։ Գիտեմ, Բոժի բիրիգի Ամերիկու, մենակ այդ չէ, ԽՍՀՄ փլուզվելուց Գորբաչովը առաջին զանգը Բուշին է արել։ Այդտենց հարիվ են էլի եղել, այդտենց հարիվ։ Հավատացել են, որ իրենց սիրուն աշկերի համար այս ամեն ինչը կատարվում։ Բա, այդպես։ Ժամն է արդեն հրաժարականի Նիկոլ, այլ ոչ հիստերիկ լայվերդ ենք ուզում, ոչ դատախազդ, ոչ մեկդ, ոչ մի բան չի կարա անի։ Այդ սամալյոտի փայաբաժին մի հատ էլ այդ բանին էր, չէ, դատախազնը պետք է այդ փայաբաժին ունենար դրա մեջ։
Բոլորը հրաժարական տվեք, թող մնա մենակ ինքը, եթե ասեն զորբայա ինքը չի տալիս, դուք բոլորը տվեք, որովհետև ով որ Արցախին կպավ, իսկ լյուբոյ բան որ դուք անում եք, յուկոմին է որ կպնում եք, չգիտեմ ինչ էր որ անում եք, այս սիգարետի կանդրաբանդան որ ուզում եք այդպես ջրեք գնաք, այդտեղ չգիտեմ, գնում եք գլխով հագնում եք Արթուր Դանիելյանի քթին։ Ընդ ինքը սկսելու ասենց արդեն բան են, ասպետի սաղավարտով ֆրֆրաբան, տենց որտեվ դեբիլ դանդալուշ գալու եք ընկնեք քթին։ Էլ չի օգնելու։ Որտեղից էլ դուք բռնեք այդ դերցանի ծայրը։ Ինքը գալիս հասնում է Արցախյան հիմնախնդրին ու մեր լինելու չլինելու խնդրին։ Այդ վեճնի հայկական հարցի էությունն է։ 4 դարը հայկական հարցը այտենց թուրքա, ռուսա, անգլիական սեղանից չի իջնում։ Մենք այտենց գիլյոտին, այսպես կախած գիլյոտինի տակ գոյություն պահպանող, գոյություն քաշտվող ազգ ենք։ Որտեվ տարածաշրջանը իրանք այտենց տորթի տեղ, այսպես տորթի տեղ դրան սարքում են, մեկ փշուրները մրն թափում եք, չգիտեմ ինչ են անում, կտրտում են, ինչ են անում։ Դրանով են զբաղված։ Դուք ինչ ուզում անեք, այտենց մարիոնետ պուջուր պաշտոնյայիկներ, սենց էլի, անանթե ջանների տուրացման եք գալիս հքծներով, չգիտեմ ինչերով։ Մի ուռեք ձեր ջաններին։ Մի ուռեք, դուք համեստացեք Արցախյան հիմնախնդրի առջև, դուք համեստացեք ամբողջ ազգի անվտանգության խնդրի առջև։ Ու դուք հասկացեք, որ թե ինքը զորբայություն է անում, չի տալիս հրաժարականը դուք տվեք, որտեվ սաղի դվիզը գնալու է։ Ոչ մեկը քորանտերից լավ տղա չեք։ Ոնց իրան թախտից գցեցին, խայտարակ արեցին մինչև մեր սախը ՀՇ-ի թայֆեն վախում այրևա Երևանի փողոցներում, նույնը ձեր հետ ալնելու։ Հələ գրադներդ քաշեք, զզվացրիք թողիկ։ Այսքան բան կներեք որ սենց եմ խոսում, սկզբում տրամադրությունս լավ էր, բայց դե։ Նայց որ եթե ինքը մի հատ լայվ արեց գիշերը, ինձ էլի լայվ եմ մտնելու, այս անգամ արդեն սենց տորթը կտրտած կլնեմ, բան կարծեմ 5 շերտա թե 6 շերտա, չգիտեմ, լիքը շերտա, в общем։ Դաս տորթ ուտելով մի հատ լայվ կանեմ։ Հենց որ Նիկոլ, it's in your interest not to do another live։ Կամ եթե անելու ես, մի հատ էլ տնանք, ինչ ես ուզում Միքայել Մինասյանից։ Okay, իր ասացի մասին ինչ է քո կարծիքը, Լավրովի ասացի մասին ինչ է քո կարծիքը ու Վանեցյանի ասացի մասին ինչ է քո կարծիքը։ Այտենց։ Ուխադի ճիշտ է։ Դե լավ, մերսի շատ, շնորհակալություն։ Այս սկզբի գժության համար ներողեղեք, ես տենց սիրուն ապարելով եկելով եմ ամեն ինչ անում։ Պաչիկներ ու հաջողություն։